Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանը պատասխանում է լրագրողների հարցերին։ Ասուլիսի ընթացքում խոսում է Հայաստանի ներքաղաքական իրավիճակից, պատասխանում է բոլորի հարցերին։ Տպավորությունն այնպիսինն է, որ նա ասուլիսին պատրաստվել է։ Մինչդեռ ոչ մեկի մտքով էլ չի անցնում, որ ընդամենը մի քանի ժամ առաջ Փոստանջանը տոլմա էր փաթաթում։ Փոստանջանի օրը սկսվում է մետրոյի Բարեկամություն կայարանի հարևանությամբ գտնվող շենքերից մեկում։ Տանդուրը բացեց Փոստանջանի ամուսինը, ով միանգամից ներս հրավիրեց։ Ներս մտնելու պահին Փոստանջանը արթուկում էր այն հագուստը, որը պետք է կրեր։ Նա պատմեց, որ աշխատանքի գնալու համար հատուկ սկեստներ ունի, որոնցից մեկն էլ այսօր հագնելու է։ Ի դեպ, տան մայրը այս գործով զբաղվում է գրեթե ամեն օր։ Ամեն առավոտ դուք եք արթուկում։ Ահա, ինչ որ ես։ Աղջիկներից օրինակ։ Յանքյանցը։ Ամենադժվար գործը հարթուկելն է երևի, թե մեր տանը։ Ընդհանրապես պատգամավորը օրվա գրեթե մեծ մասը տանից բացակայում է։ Այդ իսկ պատճառով տնային գործերը անում է գիշերը։ Օրինակ, 3 մինչև ժամը 1:30 լվացքով է զբաղված եղել։ Շատ է սիրում նաև ուտելիք պատրաստել։ Սա նրա խոսքով ուղակի հաճույք է։ Ինչ եք պատրաստում, ես էլ ձեր պատրաստում։ Ահա ուզեք տեսնեք։ Հա։ Էսի էսօրվա երկան ճուշտ տոլմայա։ Սա երբ եք պատրաստել։ Երեք գիշերը, մի քիչ նույնիսկ գոտա։ Գիշերը քանիսին։ Հա, գիշերը քանիսին։ Ես մեկանց կեսերը վեսել ես մի տեսակն է, մի փոք։ Սա էլ եք էլ գրետուլը, հա, ես մեկից ա սիրում, ամնացից այս մեկից են սիրում։ Գրետուլը երրորդն ա։ Երրորդը։ Քանի աղջիկ։ 4 աղջիկ։ Ընդդեմ են սենյակն են զուգել։ Իսկ սա ինչ է, սա չվարձեց։ Էդը սպասեմ արել։ Սա էլ եք էլ գիշերն է գարել։ Այս ցերեկը կուտան արեխեքը, սանց սա ցերեկվանն է, նա գիշերվան։ Սա երեկոյան։ Սա երեկոյան։ Եթե կուզան այսօր ցերեկն է կարող են ուտել, հիմնական միայն համար ցերեկը սա է։ Այսինքն գիշերը նախապես ամեն ինչ պատրաստում եք։ Դե բա գիշերը 7-ին են գալի, վերադառնում ենք տուն 8-ին։ Չի կօգնի։ Չգիտեմ։ Փոստանջանը պատմեց, որ ամեն ինչ հասցնելու համար սահմանել է հատուկ գրաֆիկ, որը սկսվում է առավոտյան ժամը 7-ից եւ ավարտվում գիշերը 1:30-ից 2-ի հատվածում։ Օրվա մեջ գրեթե 18 ժամ աշխատող պատգամավորի ամուսինը գոհ է կնոջից։ Ըստ նրա Փոստանջանը լավ կին է եւ նորմալ պատգամավոր։ Ազգային ժողովի քննարկումներին հետևում եք, չգիտեմ, ասում եք ավելի քիչ խոսիր կամ ավելի շատ խոսիր կամ այսպես մի խոսիր կամ մի այդքան էմոցիոնալ եղիր։ Չոտենս բաներ ասում եք, թե չէ։ Ասում ա։ Ասում եք։ Իսկ չեք ասում, ընդհանրապես ելույթ մի ունեցիր, օրինակ։ Չէ։ Խոստեք։ Բայց գոհ եք ձեր կնոջից։ Որպես պատգամավոր։ Ինք իրա գործ նա։ Ինք իրա գործ։ Այդ։ Ամեն ինչ լավ է։ Ինք իրա գործ նա, որը ժողովրդը իրան ընտրել է, ինքը փոքրիկ ջրանդ է, հարցեր բարձրացնում։ Նկարահանման ընթացքում արտնացավ Փոստանջանի 4-րդ աղջիկը։ Մինչ 3-րդ աղջիկը հագցնում էր փոքրի հագուստը, պատգամավորի 2-րդ աղջիկը նախաճաշ էր պատրաստում, իսկ առաջինը պատրաստվում էր քննությանը։ Փոստանջանը պատմեց, որ աղջիկների հետ շատ է կապված, խորհրդակցում է նրանց հետ ամեն հարցում, կարևորում է բոլորի կարծիքը։ Մասնագիտությամբ իրավաբան պատգամավորի աղջիկներից 2-ը ընտրել են մոր մասնագիտությունը, իսկ մյուս 2-ը ցանկանում են հայրիկի նման բժիշկ դառնալ։ Հպարտ է, որ իրեն արտակնապես նման մեծ աղջիկը կրթության հարցում իրեն չի նմանվել։ Անվճար է սովորում, դավա սովորում, դրա համար… Դուք էլ եք անվճար սովորել։ Չէ, ինքը շատ կազմակերպված է դասերի նկատմամբ, շատ պարտաճան են, չէ։ Փաստորեն այդ բանով ձեզ չի քաշել։ Չէ, երբ պապայնա։ Պապայնա քաշել։ Իսկ դուք ո՞նց էիք սովորում։ Շատ վատեր թե։ Չէ, շատ վատ չեմ սովորը, բայց սովորական։ Փոստանջանը գնաց խոհանոց։ Իդեպ խոհանոցում մի կապոցի մեջ էին գտնվում խորհրդարանում վերջերս քննարկված օրենքի նախագծերը։ Պատգամավորը պատմեց, որ հաճախ դրանց տանն է ծանոթանում, ինչ որ գործ անելու հետ միաժամանակ։ Նախաճաշը արդեն պատրաստ է, ընտանիքը ամբողջ կազմով սեղանի շուրջն է։ Պատգամավորի մասնագիտությամբ բժիշկ ամուսինը շտապ ուղևորվել է հիվանդանոց, այդ իսկ պատճառով էլ ընտանիքը ճաշում է առանց տան միակ տղամարդու։ Լիլիթ 17 տարեկան, Լուսինե 19 տարեկան, Գրետա 11 տարեկան, հեսա շուտով կլինի, և Լուիզա 3 տարեկան։ Ձեր ամուսինը դժգոհ է։ Ինչի՞ համար։ Քան բոլորը կանայք են։
ընդհակառակ գեղեցկությամբ շրջապատված։ Բայց չի դժգոհ։ Չէ, շատ երջանիկա։ Երբեք չի դժգոհ։ Երբեք չի դժգոհում։ Նախաճաշը ավարտվեց, Փոստանջանը պատրաստվում է տանից դուրս գալ։ Թեև մինչ այս որոշել էր սպիտակ հագուստ կրել, բայց հետո միտքը փոխում է։ Թերևս պատճառային է, որ ըստ պատգամավորի Երևանում փոշին այնքան շատ է, որ սպիտակ հագուստը մի քանի ժամում փոշոտվում է։ Տանից դուրս գալու ժամանակն է։ Նա դուրս գալիս փորձում է դա փոքր աղջկանից աննկատ անել, քանի որ նա շատ կապված է մոր հետ։ Փոստանջանը պատմեց, որ պատահել է անգամ, որ աղջկան իր հետ տարել է ազգային ժողովի նիստի։ Ամեն ինչ նորմալ է անցել, իսկ վերջում Դավիթ Հարությունյանը ասել է, թե աղջիկը Փոստանջանից ավելի խելոք է իրեն պահում նիստի ժամանակ։ Այսօր պատգամավորը մինչ աշխատանքի մեկնելը պետք է Վարսավիրանոց գնա։ Սիրիահայ Վարսավիրի հետ արդեն ընկերացել է, անգամ չի ասում, թե ինչ ձևով պետք է հարդարվեն մազերը։ Ըստ պատգամավորի նա միշտ էլ գիտի, թե ինքը ուր է գնալու և ըստ դրա էլ հարդարում է մազերը։ Հիմա ինքը գիտի, ուր պետք է գնանք։ Վստահ գործի, քաղաքական գործերում։ Հիմա քաղաքական գործերի համար ոնց պետք է փորձի։ Պետք է ուղիղի մեջ, ինքը սովորականը միշտ ուղիղ մի քիչ թեպի մեջ կամ ինքի մազերը։ Եթե պաշտոնական, այսինքն դոնական դեր եթե ունի իր տարի, ուրիշ ցանդեր վարձ կունի, որ հատուկ ադիգան ենք միշտ։ Իսկ ինչով է տարբերվում։ Ադիգա թեպի ծուրսի վրա գպատաթե, ավելի պաշտոնական, ասի ավելի հասարակի մեջ։ Վերջերս կազմակերպություններից մեկի կողմից տարվա ոճային քաղաքական գործից ճանաչված Փոստանջանը վստահ է, որ յուրաքանչյուր կին պետք է իրեն հետևի, ուստի ինքը ժամանակ է գտնում նաև դրա համար։ Ուշադրություն է դարձնում ամեն մանրուքի, օրինակ ներկում է եղունգները, քանի որ դրանք տոլմափաթաթելուց սևացել էին։ Արդեն աշխատանքի մեկնելու ժամանակն է։ Փոստանջանը որոշեց դեպի ազգային ժողով քայլել ոտքով։ Ճանապարհին պատմեց, որ դեռ մի քանի տարի առաջ մտքով էլ չէր կարող անցնել, որ քաղաքականությունում կարող է հայտնվել։ Փաստաբան Զարուհի Փոստանջանը ժառանգություն կուսակցության հետ առնչվել է դատական գործի շրջանակներում։ Կուսակցության շահերը պաշտպանելուց հետո նրան առաջարկել էին ընդգրկվել ազգային ժողովի ընտրությունների կուսակցական ցուցակում։ Ինքն էլ համաձայնվել էր և ընտրությունների արդյունքում դարձել պատգամավոր։ Արդեն ազգային ժողովում ենք։ Այստեղ Փոստանջանը մասնակցեց օրենքի նախագծի քննարկմանը, այնուհետև արդեն գրասենյակում ուսումնասիրեց մի քանի այլ նախագծեր։ Պատգամավորը խոստովանեց, որ աշխատանքի ընթացքում շատ է կարոտում երեխաներին։ Անգամ պահեր են եղել, երբ որոշել է, որ դադարեցնելու է պատգամավորական գործունեությունը և իր ամբողջ ժամանակը տրամադրելու է ընտանիքին, բայց հետո հասկացել է, որ իրեն ընտրել են մարդիկ և ինքը պարտավոր է ծառայել նրանց։ Այդ ծառայության մի մասն են կազմում նաև մամլու ասուլիսները։ Պատգամավորը կարծում է, որ հանրության համար ծառայողը պարտավոր է լրատվամիջոցների օգնությամբ տարբեր հարցերի շուրջ իր կարծիքը ներկայացնել հանրությանը։ Նա ասուլիսները իր աշխատանքի անբաժանելի մաս է համարում։ Ասուլիսի ընթացքում նրան զանգահարեց աղջիկը և տեղեկացրեց, որ փոքր աղջիկը տաքություն ունի։ Փոստանջանը անմիջապես որոշեց թողնել գործերը և տուն ուղևորվել։ Քանի որ այս անգամ շտապում է, տուն կուղևորվի տաքսիով, այլ դեպքերում նա նախընտրում է տուն գնալ մետրոյով կամ էլ ավտոբուսով։ Վերջինի դեպքում շատ է լինում, որ անծանոթ մարդիկ վճարում են Փոստանջանի ուղևարձը։ Դա հիմնականում լինում է այն բանից հետո, երբ մարդիկ լսում են նրա ձայնը։ Պատգամավորը կարծում է, որ իրեն ավելի շատ ճանաչում են ձայնով, թեև արտաքին տեսքում էլ որոշ առանձնահատկություններ կան։ Ընտանիքի մայրը արդեն տանն է, երեխային դեղ տալուց հետո զանգահարում է իրեն ծանոթ բժիշկներին հասկանալու համար, թե ինչպես կարելի է իջեցնել երեխայի տաքությունը։ Պատգամավորի կյանքում ընտանիքը առաջնային տեղում է, ուստի աշխատանքի չի գնա այնքան ժամանակ, մինչ տանը ամեն ինչ նորմալ լինի։ Եղավ, ստեսն։